Ֆինանսական համակարգի հաշտարարը անկախ մարմին է, որն անվճար, արդարացի ու անաչառ կերպով քննում ու լուծում է ֆինանսական կազմակերպությունների դեմ ներկայացված պահանջները։ Դու կարող ես դիմել ֆինանսական համակարգի հաշտարարին, եթե ֆիզիկական անձ ես կամ միկրոձեռնարկատեր, ունես բողոք քեզ մատուցված ֆինանսական ծառայության կամ վարկային պատմության վերաբերյալ, պահանջդ չի գերազանցում 10 միլիոն դրամը։ Հաշտարարին կարող ես դիմել 6 ամսվա ընթացքում, սկսած այն օրվանից, երբ դիմել ես ֆինանսական կազմակերպությանն ու ստացել վերջնական գրավոր պատասխանը, կամ էլ սահմանված ժամկետներում վերջնական պատասխան չես ստացել։ Ի դեպ, եթե դեռ չես դիմել ֆինանսական կազմակերպությանը, հաշտարարի գրասենյակի պահանջներն ընդունող խումբը կարող է աջակցել քեզ բողոքի կազմման հարցում։ Չմոռանաս, որ հաշտարարին չես կարող դիմել, եթե քո բողոքը քննվում է դատարանում կամ արբիտրաժային տրիբունալում։ Հաշտարարին դիմելու համար դու կարող ես այցելել այս գրասենյակ, զանգահարել այս հեռախոսահամարով, գրել այս էլեկտրոնային փոստին, լրացնել առցանց դիմում-պահանջ, ուղարկել պահանջ-դիմումը փոստով։ Հիշիր, քո իրավունքները կարևոր են, իսկ ֆինանսական համակարգի հաշտարարը կօգնի քեզ անվճար, արդար և անաչառ կերպով պաշտպանել դրանք։ Պաշտպանիր իրավունքներդ։ Եղիր բարեկեցիկ։